Այսօր 2010 թվականի ապրիլի ամսվա 10-րդ օրն է, բոլորիդ մաղթում ենք բարձր տրամադրությունը, ասում բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր այս պահին արդեն վատ սենյակում են ու արթնացել են։ Այո, բարի լույս ձեզ, նրանք չեն կարող չնայել, եթե արթնացած չլինեին Անահիտ ջան։ Այո, շատ ուրախ ենք, որ դուք ձեր օրը սկսում եք հենց մեր հեռուստաընկերության եթերում եւ հենց մեզ հետ։ Բարի լույս ձեզ, ելի հեռուստադիտողներ։ Իսկ ես ողջունում եմ նաեւ բոլոր նրանց, ի հավելումն Էդգարի այս խոսքերի, ովքեր այսպես ուզում են արթնանան, լսում են բաց սենյակում հնչող ձայները, այսպես դժվարանում են։ Այո, դժվար, արթնացեք, արթնացեք, պայծառ ուրախ հաճելի տրամադրությունը գարունով լեցում սպասում է հենց ձեր արթնանան։ Այո, եւ ինչքան շուտ, այնքան թարմ կսկսեք օրը։ Այո։ Համբես որ այն, որ մարդիկ հնարավոր է, որ քնած ժամանակ են մեզ լսում, դա փաստ է, Էդգար ջան։ Ես անցած եթերը քո քնած ժամանակ եմ դիտել, երբ դու եւ Դինարան եք եթերում։ Դու այնքան բազմաֆունկցիոնալ ես, Անահիտ ջան, այնքան բան ես դու կարողանում անել, որ ես չեմ զարմանում ոչ մի բանի վրա։ Գովք իմ նախագիծը շարունակում, Էդգար, դու այնքան մեծ խղճով այդ ամենն ասեցիր, որ ես չեմ կարող չնկատել քո խիղճը։ Այո, դու անգամ նկատում ես իմ խիղճը։ Այո, ես անգամ նկատում եմ քո խիղճը։ Իմիջիալոս դու քեզ խղճով մարդ համարում ես, ինչ ես կարծում, խիղճ գոյություն ունի։ Այ անխիղճ։ Այո, այո։ Դու քեզ դարձնք ես։ Այո, ունեմ։ Հիմա ո՞ն մասը, այո, անխիղճ ես, բա դու խիղճ ունես թե։ Բայց ես խիղճ ունեմ, այո, ունեմ։ Ունես։ Այո, կարծում եմ։ Հիմա ի՞նչ ես կարծում, խիղճը ի՞նչ է, Էդգար ջան։ Խիղճը դա աստու կողմից մարդու մեջ դրված մի բան է, որպեսզի արձագանքի երևույթների նկատմամբ։ Ենթադրենք ինչ-որ մի բան, որ անում ես, որ դա սխալ է, այդ զգացողությունը արձագանքում է կոներսում եւ զգում ես, կարծես կարմիր լույս լինի, հա, ինչպես լուսափորի, լուսաֆոր, լուսացույց, լուսացույց, լուսացույցի կարմիր գիծը, որ պետք է այդտեղ կանգ առնել, այստեղ պետք է կանգ առնել, խիղճը կարծում եմ դա այդպեսի մի բան է։ Հետաքրքիր մտածում այն ամենայնիվ Օքսֆորդի համասանի գիտնականներն այն մտածում ունեն, հիմա ես ասեմ սա էլի մածիր։ Հարգելի հեռուստադիտող բարեկամներ, ողջունում եմ, խիղճ իսկապես գոյություն ունի։ Իսկապես, really։ Իսկապես, բայց ոչ թե այնպես, ինչպես դու ներկայացրեցիր, այլ զուտ գործնական առումով։ Սա ուղղակի մի հատված է եւ բժշկական տեսանկյունից, որը անվանում են դիմաճակատային բևեռ։ Այ այստեղ է գտնվում մեր խիղճը։ Այ այստեղ, հարգելի հեռուստադիտողներ, եւ ցանկացած երևույթի ուղղակի ուղղի վրա մի հատված է պատասխանատու հենց արդեն զուտ բժշկական ներկայացում, սա այստեղ է գտնվում խիղճը։ Հենց նաև պատասխանատու չարի եւ բարու գիտակցման համար։ Եվ հերու է պահում սխալ որոշում ներկայացնելուց, գնահատում է ոչ միանշանակ իրավիճակներից ելքի վարկածները։ Այսինքն, եթե դուք հայտնվում եք վատ իրադրության մեջ, այսինքն պատասխանատու իրադրության մեջ, ինչու՞ չէ, նաև հենց այդտեղից դուք ստանում եք ազդանշան, ինչպես կարելի է վարվել։ Եվ եղել է դեպքեր, երբ մարդիկ գտնվում են ելքընտրանքի առջև, սանեմ թե նանեմ, եւ որը կողմում որոնտրում է, նշանակում է հենց խղճի դիմաճակատային հատվածի այդ մասն ավելի ակտիվ է եղել։ Ես եկ մի ֆիլմ ունեմ, որ կարծես լեյտմոտիվի պես մի միտք էր հնչում, որ մենք երբ որ կանգնած ենք նում երկու ճանապարհի առաջ, մենք ընտրում ենք նրանցից մեկը եւ ամբողջ դժվարությունը կրում ենք ինձ այդ մեկի համար, այդ կրած որոշման համար։ Ամեն դեպքում կհավելեմ, որ ավետարանը 3 տեսակ խղճի տեսակ է ասում՝ բարի, չար եւ խանձված։ Բարին դա հենց նորմալ մարդու խղճն է, տանկը չար խղճն է, տանկը դա կարծես ինքնահանդիմանանքի, որ անդա դու քեզ բսկտում ես, այ մարդ կա չէ նման բան, որ ինչ որ մի բան անում ես ու անդա քեզ ներսից կրծում ես, որ պետք էլ չի գուցե, որ դա կարծես, հա, ավելորդ խղճի եւ խանձվածը, որ դա օրինակ դա սա, ենթադրենք դու կարող ես մի անգամ, ենթադրենք կատվին քացով խփել, մի անգամ ջան դարդ լինի, այսպես ասած, ցավ լինի, երկրորդ անգամ, երրորդ անգամ դու քեզ համար սովական լինի ու արդեն ամեն անգամ այսպես քացով խփած ունենաս այդ կատվին, բայց այդ ոդկը կատուն հասցնի վնասել ու դու այլևս չկարողանաս դրան խփել։ Չէ, խանձած է, նկատում եմ, արդեն դու դա քեզ մոտ դառնում ես սովորություն։ Բայց չես կարծում, որ ինձ Հիտլերը այդքան մարդ գազով այդպես բանանի մեջ սպառեց, գազի խցիկներում, եւ դա այո, արդեն նա խիղճ ունեն, ասում սովորական բան է դա։ Այ դու խիղճ ունես, տեսնում ես ինչ է կատարվում։ Ես վատարող, դու հիմա ստուգում ես, որ ես ներկայացնեմ խղճի մասին շարունակությունը, ու նորից հակասեմ քեզ։ Ինչ առումով եմ ուզում հակասել քեզ։ Կարծում եմ պետք է սահմանը լինի։ Այ եթե սահմանը մենք յուրաքանչյուրս գիտակցենք, սահմանը սահմանում է ժողովուրդը, մշակույթը, բարքերը։ Որտեղ մեզ մոտ կարող է մի բան, մեր մշակույթի համաձայն կարող է մի բան խղճի, որտեղ դա նաև խիղճը իսկապես մեր մշակույթի մենտալիտետի հետ կապված է։ Կապված է։ Որտեղ կարող եմ մի մշակույթի մեջ դրանք սովորական այդ կացի փորձը ասեմ։
սովորականին խփել եմ իմ մշակույթում, ասում, այդա չի կարի ու երբ որ դու անես, արդեն քո խոսքը չի լինի։ Այսինքն դա քեզ մոտ կարող է բնավորություն դառնալ ու ամեն անգամ դու սովորույթի համաձայն խփում ես այդ կատվին, չէ՞։ Ինչևէ, հարգելի հեռուստադիտողներ, այս գիտնականներն այս փաստը բացատրում են հետևյալ կերպ, որ երկու տարբեր եղանակներով մարդու ուղեղի սկանավորումից հետո է այս ամենն ի հայտ գալիս։ Սա մարդու նյարդային հյուսվածքի փոքրիկ գունդ է, որը գտնվում է անմիջապես հոնքերի եթևում։ Այսինքն, երբ մենք ասացինք, որ դիմաճակատային հատվածում է գտնվում մեր խիղճ ազդանշանը, հոնքերի եթևից է, եւ այս անգամ յուրաքանչյուր անգամ, երբ այսպես մեղքի զգացում գալիս, թեկուզ հենց այն պահին, երբ որ կատվին դու խփեցիր, հոնքերդ գիտում ես, նեղվում ես եւ ազդանշանը ասկերի դու։ Քանի որ հոնքերի եթևում է գտնվում, հոնքերի հետևում է գտնվում, այո, բանա խիղճը։ Աղջիկները հոնքերը հանում են եւ այդտեղից դառնում են անխիղճ տղաների նկատմամբ։ Ահա ես հակման եմ։ Կանաց միամսյակն ավարտվել է, Էդգար սկսեց բարձրացան անխղճորեն խոսել։ Դա շատ բարի է։ Ես ուզում եմ այս բարի նոտայի վրա բոլորին մաղթել, որ միշտ սիրառատ լինեք մարդկանց նկատմամբ, հարգելի հեռուստադիտողներ։ Եվ խղճով ավելի։ Ջան, եւ խղճով։ Ես հավատում եմ, որ խիղճը երբեք չի մեռնում։ Եվ եղեք այս պահին սիրառատ, բարեհամբույր բոլորի նկատմամբ, այս պահից ավելի ճիշտ։ Եվ այս պահին մենք էլ ձեզ առաջարկում ենք երաշտական կատարում ու բոլորին մաղթում խղճով լիոր։ Այո։ Թող բարեխիղճ լինի այս պահին նկատմամբ։ Այո։ Շատ բարի է, շատ։ Մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտող բարեկամներ, մենք այսօր խոսում ենք խղճի մասին եւ յուրաքանչյուր քայլափոխի խղճը պետք է զգացնել տարիներ ներկայությունը։ Կարծում եմ համաձայն եք ինձ հետ, շնորհակալություն, որ կիսում եք իմ կարծիքը։ Լսեցիր մեր հեռուստադիտողներին, ինչ բարի խղճ հեռուստադիտողները մենք ունենք այդ կարծիքը։ Նայ ջան, դու մոռանում ես, որ միայն դու ես ընդունակ լսելու։ Իսկ ես մոռացա, ես նորից մոռացա։ Հարգելի հեռուստադիտողներ, այ եթե ես գտնեմ այն ծառը, որտեղ ոսկի է աճում, ես անպայման բոլորին կվաժանեմ այդ, կամ այն բոլորին ցույց կտամ այդ ծառի տեղը։ Ոչ թե այնտեղ, որտեղ ոսկի աճում, այլ այն ծառի տերևները, որում էջ ոսկու բաղադրություն կա։ Չէ, ծառը ցույց կտամ, որ մարդիկ գնան եւ մի այլ բան է, երբ քեզ տալիս են ոսկի, մի այլ բան է, երբ դու հասնում ես այդ ոսկին։ Ես այդ ոսկին։ Հիմա հասկացա ես ինչ էի ասում։ Այո, այո, իհարկե հասկացա ինձ։ Կոմբորություն կա։ Բարեխիղճ եթեր է այսօր հարգելի հեռուստատեսողներ վածենյակում, եւ ես հենց ուզում եմ խոսել այդ ծառի մասին։ Ավստրալիայի գիտական եւ արդյունաբերական հետազոտությունների պետական միավորման աշխատակիցները պարզել են, որ Էվկալիպտները, որոնք աճում են ոսկի պարունակող նյութերով, իրենց մեջ նաև պարունակում են ազնիվ մետաղի մի մասը։ Սա իհարկե այն ծառի մասն է խոսքը գնում, որն իր տերևների վրա կրում է ոսկի։ Իդեպ գիտնականները նշում են, որ նա ոսկին, ծառը ոսկին իր տերևներին հասցնում է ջրի եւ օգտական նյութերի միջոցով, քանի որ մեծ արմատային, ասես ասած, համակարգ ունի նա եւ կարողանում է այդպես հասցնել ոսկին տերևներին։ Հավանաբար կարելի է ոչ թե տանջվել եւ այդ տերևներից ոսկին քաղել, քանի որ արմատների մոտ շատ ոսկի կա, հենց այնտեղից էլ կարելի է ոսկին վերցնել։ Բայց գիտես ինչ են ավելացնում նաև այս մասնակիցները, իդեպ այս ամենը կախված իհարկե նրա պարունակության եւ տերևների մեջ, թե ինչ է անհրաժեշտ եւ ինչ նյութեր են առկա եւ որտեղ է թաքնված ոսկին։ Այս մարդիկ հետազոտությանը հասել են անալիզի միջոցով եւ շատ հատկանշական, այո, ծառի տերևները անալիզի են ենթարկել լաբորատոր քննման։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, պարզվել է, որ այս ծառը արտաքին տեսքով ոչինչով չի տարբերվում սովորական ծառից, այսինքն այն եւս կանաչ, այն եւս դալար է եւ ունի ինչպես բոլոր ծառերը բուն, ճյուղեր եւ այլն։ Սա նշանակում է, որ այն արտաքին տեսքով դուք նայելով արտաքին տեսքին դուք չեք նկատի, որ այստեղ նրա տերևների վրա ոսկի կա եւ չի փայլում, ինչպես սպենց կարող ենք մենք մտածել։ Ուրեմն մարդկանց նման, որ բոլորը իր նման են, բայց մարդկա ներքուս ոսկի է, մարդկա այո։ Մարտել կա ջուրալումին, այո։ Ինչպեսի մտավական ինֆորմացիա ունես։ Հարգելի հեռուստատեսող բարեկամներ, գիտնականները խորհուրդ են տալիս, որ այս ծառին հասնելով երբևէ դուք չեք հարստանա, որովհետև երբ տերևները նրա պոկեք ու դուք որոշեք, որ այդ ոսկին տանում եք ձեզ հետ, ծառը կչորանա եւ դուք չեք զգա նրա ոսկի, նրա ոսկին չեք տեսնի։ Նեղացկոտ ծառը երևի։ Նեղացկոտ ծառը ու դա տեսնի։ Ծառը չէ, որ քաղում ես, չեմ հիշում փոքր ժամանակ մենք ունեինք մեր բակում։ Ուրեմն ասում են, եթե ծաղիկը քաղես 7 տարի ինքը խռովում է, այսպես ասած, եւ ծաղիկ չի տալիս, եւ իսկապես բարեխիղճ է, որովհետեւ այս ծառի մեջ խիղճն էլ է խոսում։ Այս ծառը մարդկանց ասում է, որ եղեք խղճով, պետք չէ վնասել իմ ճյուղերը, միևնույն է դուք չեք հարստանա։ Այո, այո։ Դե ինչ հարգելի հեռուստադիտողներ, հիմա բուժակ են գնում։ Այո, բուժակ են առաջարկում մեր հեռուստադիտողների ուշադրությանը եւ ասում ենք, որ պետք է պահպանել ոչ միայն հոգին, լինելով բարեխիղճ, այլ նաեւ առողջությունը եւ մեր օրգանիզմը։ Բուժակ մեր եթերում։ <_
Արիլի երուսաղեմներ, մենք արդեն տաղավարում ենք եւ այս բաժնում եւ հաջորդ բաժնում ցանկանում ենք խոսել նուրից, չգիտեմ դու հաշվել ես թե չէ, ասում են 365, այո։ Ես երկու անգամ հաշվել եմ, մի անգամ 360 էր, մի անգամ 380, 80 ավելի ճիշտ։ Բայց ամեն դեպքում մոտ է, այո, տարվա օրերի քանակին։ Մի անգամ, մի քանի անգամ է 15-20, որովհետև մնացածը չկարողացա հաշվել, կերա։ Ամեն դեպքում կերար։ Կերա։ Մեղք չէր այդ։ Խիղճ չունեմ, էլի դարձա։ Ուրեմն արևելքում նուրը հնագույն ժամանակներից համարվել է բոլոր պտուղների արքան։ Հին Բաբելոնում նուրը մշակվել է դեռ 5000 տարի առաջ։ Նռով զարդագանդակներ հանդիպում են Միջին Ասիայում, այս Կովկասում, Փոքր Ասիայում, Մերձավոր Արևելքում։ Նրան անունով է կոչում Իսպանիայի Գրենադա քաղաքը։ Բուսիլա տնական անվանումը Փյունիկա Գրենադում կապված է փյունիկական պատերազմների հետ, այո։ Ավելված Կարթագենում Ռենու այգիներ են եղել։ Հռոմեացիները նույն փյունիկյան խնձորն Հռոմեացիները նուրը փյունիկյան խնձոր են անվանել։ Հետագայում դա կոչվել է Գրանատում, որը նշանակում է հատիկավոր։ Ահա այսքան հետաքրքիր ինֆորմացիա նրան մասին։ Այո, Սիմոնս նուր։ Այո։ Հատուկ սիրի արջեմ, կլինի կուտեմ, չի լինի չեմ ուտի։ Այո։ Հայկերի հարստատիտող բարեկամներ, նորը հին Հունաստանում խորհրդանշում էր ամուսնական կապի եւ ամրության եւ ընտանիքի գաղափարը։ Եվ ինչ էին անում այստեղ հայերի մոտ եւս նրանին շատ կարեւորագույն հանգամանք է եղել արդեն կախված ամրության եւ նորից նույն խորհրդանշի հետ, որը հենց ձևավորում է ընտանեկան ավանդույթների շուրջ։ Այսինքն ամուր պահել ընտանիքի ներսի գաղափար, այդ հատիկների յուրաքանչյուր անդամի գաղափարը։ Եվ այստեղ 1830-ական թվականին հին Հունաստանում մի հետաքրքիր դեպք էր իրականացվել, ավելի ճիշտ 1830-ական թվականներին տարոնի գաղթածներից մեզ հասել է հետևյալ ավանդույթը։ Պալատականները հրավիրված էին թագավորի մոտ խնջույքի եւ այստեղ պալատականների ներկայությամբ բարձրաստիճան մարդկանց ներկայությամբ թագավորի գինը օֆերի էր եւ պատրաստում էր մայրանալ, վերցնում են նուրը եւ ուտում այդ հատիկը, մաքրում եւ սկսում հատիկները ուտել։ Թագավորը այսպես բարկանում է եւ սուրը հանում է, որպեսզի վերջ տա իր կնոջ կյանքին, եւ նա կնոջ կյանքին վերջ է տալիս։ Բժիշկներին հաջողվում է փրկել արքայազնին, բայց երբ արքայազնին նրանք փրկում են նրա շուրթերին, փոքրիկի շուրթերին նրան հատիկներ, եւ սա խորհրդանշում է, որ պետք չէ ընտանիքի վրա սուր քաշել, այսինքն բռնանալ ընտանիքի յուրաքանչյուր անդամին։ Չեմ կարծում այստեղ ընտանիքի գաղափար ավելի շատ որ հենց այդ մի փոքրիկ նուրն էլ իր նպատակին է հասել, այսինքն երեխան գնալ երեխայի համար։ Դե այո, բայց երեխան էլ հենց ընտանիքի մեջ չէ, երբ Հունաստանում եթե հաշվեին առնում, որ այդ հատիկները յուրաքանչյուր նրան հատիկ իր մեջ յուրաքանչյուր անդամին է խորհրդանշում, այսինքն դա կլինի նրանց փոքրիկները, դա կլինի կինը եւ այս պարագամնավ թակավորից նողները եւ այլն։ Այնտեղ նորը նաեւ դարձել կարելի ասել հայկական խորհրդանշներից է, չէ՞ դարել։ Նորով շատ զարդականդակներ են անում, այո, նաեւ չէ կավից պատրաստում։ Այո, եւ ինձ համար նուրը շատ ամուր միջք է հանդիսանում եւ ինչքանով որ տեղյակ եմ, ասում են, որ այն մարդիկ, ովքեր նուր սիրում են, նրանք հավասարակշռված են եւ բավականին վստահելի անձիկ։ Սա էլ կարծում նրան գաղափարի մասին է խոսում։ Հուսանք, դու հավասարակշռված ես, ինչպես ասացի Իրանայի ջան։ Խոսքի մասին չէր, ես ինքնագովեստով չեմ զբաղվում, պարոն Էդգար։ Հա, չէ, դու ասացի, որ նուրը դու սիրում ես եւ օգտագործում ես եւ այն մարդիկ, ովքեր սիրում են, եւ կապեցիր մնացած հատկանիշ հետ։ Ամեն դեպքում։ Ես ուզում եմ ասել, թե դու որքանով ես ուշադիր։ Ուշադիր, այո, իմ խոսքերի նկատմամբ։ Դա դուրս եկար։ Ահա, Արգիլի հերստատի տղվարը կամներ ոչ պակաս հետաքրքիր տեսանյութը, դուք էլ ուշադիր եղեք բասենյակի յուրաքանչյուր էջի նկատմամբ հավատացեք, այստեղ հետաքրքիր ձեզ համար ինչ որ մի փաստ անպայման կգտնվի եւ ասում ենք, որ հետաքրքիրն արժևում է տեսանյութ։ Անպայման։ Գիտնականներն ուսումնասիրում են, թե ինչպես են կենթանիներն արձագանքում խուտուտին։ Մարդանման կապիկների վարքագծի ուսումնասիրությունը գիտնականներին հիմք է տվել պնդել, որ մարդկային ծիծաղն առաջացել է 10-ից 16 միլիոն տարի առաջ։ Հետազոտողները կատարել են 22 փոքրիկ կապիկների եւ 3 երեխաների ավելի քան 800 ակուստիկ ձայնագրություն։ Վերլուծելով մարդկային ծիծաղի եւ կապիկների արձակած ձայների միջև տարբերությունը, գիտնականները եկել են այն եզրակացության, որ ծիծաղը ամենայն հավանականությամբ զարգացել է մարդու եւ կապիկի վերջին ընթանուր նախապապի մոտ։ Մեկ այլ հետազոտության արդյունքներով պարզվել է, որ Վաշինգտոնի համալսարանի գիտնականներն ապացուցել են, թե ինչպես են առնետները խուտուտի ժամանակ ավելի բարձր ձայն հանում, այնպես որ մարդկային ծիծաղն ու կենթանական կապը բոլոր ժամանակներում էլ եղել է։ Անետ Կարապետյան, Բացենյակ։ Հարգելի հեռուստատիտող բարեկամներ, Բացենյակը շնորհակում է աշխատել եւ այս պայն տեսնում եք, ես տեղափոխության եմ ենթարկվել, նշանակում է Լիանան արդեն եկել եմ։
Բարի լույս, Լիաննա։ Բարի լույս, բարի լույս, Անահիտ ջան։ Նուր կերել ես։ Այսօր չեմ կերել, բայց առհասարակ շատ եմ սիրում։ Հաշվում ես հատիկները։ Հատիկները չեմ հաշվում, պարզապես ուզում եմ հավատալ այն հեքիաթային 365-ին եւ չեմ ուզում հակասում սախապին։ Ես այսօր արդեն ճշտել եմ, որ դա իսկապես հեքիաթ է, որտեղ անհայտ է դրել հաթաթ պատկերը, հաթաթ հաշվում։ Ես գիտեք ինչքան է կոտրվել։ Փոզվել։ Այո, ու դեպ ուզում ենք խոսել նրան կարևոր հակություններից, ուզում ենք խոսել հատկապես նաև որ Ամիր Դովլաթ ամասացին է Միշնադարյան հանրագիտանում խոսել այս մասին, նա նշում է, որ նուրը լինում է երեք տեսակ՝ քաղցր, թթու եւ թթվաքաղցր, այո, լավագույնը քաղցր տեսակն է, օժտված է ամրացնող հատկությամբ, քաղցրը նուրն օգնում է սրտխառնոցների դեպքում եւ փափկեսնում է կոկորդը, իսկ եթե քամին ու տանջարպի հետ կամրացրի նաեւ ստամոքսը։ Այո։ Եվ արաբները նուրը օգտագործում են որպես դեղամիջոց գլխապտույտների ժամանակ, մտածելով որ այն դադարեցնում է գլխապտույտները։ Իսկ ինչ վերաբերում է թթու նրան կեղևի հետ կապված, հարգելի հեռուստատիտողներ, նրան կեղևը եփում են եւ իհարկե այն ջրի հետ պատրաստելով թուրմ շատ լավագույն դեղամիջոց կարելի է օգտագործել որպես լնդային հիվանդություններից ազատվելու համար։ Եվ որպես դեղամիջոց այս լնդային հիվանդությունների դեմ բուժելու, հենց նրան կեղևը կարծես թե նաեւ բժշկությունն է հաստատում եւ այս մարդիկ, ովքեր ունեն խնդիրներ լնդերի հետ կապված, անպայման հաշվի են առնում նրան անհրաժեշտությունը։ Այո։ Իսկ ի՞նչ ասես Լիաննա, այո։ Նուրան անունը ասացի խառնել, հասկացա։ Նուրը որ ունի օգտակար հատկություններ, դա հայտնի է դեռ դարեր շարունակ։ Այո։ Շատ պատմագիրներ անգամ իրենց պատմագրության մեջ անդրադառնում են նրան, հիմնականում կլեպի նրան, կեղևի, ուրեմն դրական նշանակությունը, այս կամ այն հայտնի զորավարների բժշկության հարցում։ Իսկ հիմա ես կուզեմ ասել, թե ինչ օգտակար հատկություններ ունի նուրը առհասարակ։ Նրան տերևները ամրացնում են մազերը, վայրի նրան ծաղիկն օժտված է մաքրող հատկությամբ։ Լավագույնը կարմիր գույն ունեցող ծաղիկն է, օգտակար է շարժվող ատամների եւ արյունահոսող լնդերի համար։ Օգնում է ականջի ետևի մանր խոցերի եւ գլխի թաց խոցերի բուժմանը։ Բուժում են նաև աղիների խոցերը, շատ օգտակար է կոպերի հիվանդությունների ժամանակ, օգտակար է հղի կանանց։ Դադարեցնում է ամեն տեսակի արյունահոսությունը։ Եթե դրանից դուք պատրաստեք քսուկ, կոգնի ճողվածքի դեպքում։ Ընդունմամբ չափաբաժինը 5 գրամ է։ Բաց նրան ծաղիկը վնաս է շնչառությանը, դրա վնասակար ազդեցությունը վերացնում է ընկույզի յուղը։ Այսինքն այս դեպքում նաև կա միջոցը խուսափելու, երբ բաց նրան ծաղիկը վնաս է հասցնում, ասենք շնչառությանը, այս դեպքում օգտագործեք ընկույզի յուղը եւ այն հակազդում է։ Նռնենին հատկապես տարածված է հյուսիս արևելյան շրջանում, դա հիմնականում մեղրի հատվածում է։ Լավ համունենալով եւ քաղցրա համունենալով ավել մեղրի դատաշրջանին օրայ աստված է։ Մեղրի ամեն ինչ համով է։ Այո։ Օգտագործում են թարմ վիճակում, այո, այո, այո։ Օգտագործում են թարմ վիճակում նաեւ որպես համեմունք ավանդական ճաշատեսակների համար։ Այդ տարածքում ես էլ լսել էի շատ վաղուց, որ մեղրի այդ շատ է։ Այնտեղ թուզն էլ է շատ համեղ, մեղրին է։ Այո, այնտեղ շատ հարուստ է։ Որովհետև արևը շատ է եւ այն իսկ գրավերի շատ արևը։ Ժայռի մեջ է մեղրին ինքը եւ այսպես տաքացնում է շատ ուժեղ։ Պտուղներից գինի օշարակ նրան հյութ են պատրաստում, որը թարմացնող ըմպելիք է հանդիսանում։ Վայրի աճող նռնենի եւ որոշ մշակովի տեսակներից, որոնք ունեն թթվաշ պտուղներ, կիտրոնաթթու են արտադրում։ Նռնենու տերևները եւ արմատները դաբաղանյութեր են պարունակում, որոնք օգտագործվում են կաշվեղենի մշակման, ներկերի պատրաստման համար։ Մեր ժամանակներում եւս նուրը պտուղների արքան է համարվում։ Համաձայն եք, որ պտուղների հարկ։ Մենք այս մասին արդեն խոսել ենք, որ հատկապես միջին արևելքում, Ասիայում, այո, եւ բոլոր ժամանակներում գրեթե միշտ համարվել է մրգերի թագավորը։ Այո, ես էլ եմ համաձայն։ Ցնայած ինքը մրգերի արքան ուրիշն է, նուր արքադուստրն է։ Այո։ Ուրեմն նա իր մեջ պարունակում է քիմիական նյութեր եւս։ Նա նաեւ այս տարբերակում առանձնանում է, եւ փորձագետները տարբեր մրգահյութեր են հետազոտել, հիմնական չափորոշիչ ընդունելով հակաօքսիդանտային հատկությունը, լավագույն արդյունքը գրանցել են նրան հյութը։
Կեցես։ Ահա թե ինչեր մենք իմացանք, որ նուրը ոչ միայն նրան, ուրեմն ծաղիկը, կեղևը եւ հատիկները, այլ նաեւ նրան տերևը մեզ նշանակություն ունի։ Ինչեր ասես, որ չի արել։ Այո, վիտանացիները պարզել են, հարգելի ներս։ Վիտանացիները պարզել են, որ նուրը դասվում է այն մրգերին, հիմնականում կարմիր մրգերը, այն մրգերը, որոնք ունեն իրենց կարմիր նյութ եւ հատիկները կարմիր են, նրանք ալերգիկ ֆոն են ապահովում։ Այո։ Բայց փաստորեն նուրը ամենաքիչ ալերգիկ ֆոնն ապահովող միջքն է, Էդգար ջան։ Եթե դու ունես ալերգիա, կարող ես հանգիստ խղճով նուր ուտել, խմել, անգամ կեղևը ուտել, եթե ունես ցանկություն։ Այո, այո։ Կեղևը կարող է այդպես չուտել, որտես նրան կեղև։ Բայց կեղևը թեյի տեսքով էլ մի քիչ դառնահամ է, բայց դառնահամ ես չէի ասի, ես դա հաճախակի եմ օգտագործում։ Նրանք, քանի որ դու շատ ես հեռու Վանաձոր քաղաքի երրորդ մաս թաղամասից, ասում եմ, որ Վանաձոր քաղաքի երրորդ մաս թաղամասը, որը արևով է հայտնի, այնտեղ նուր աճում է, աճում է։ Ես չեմ հանդիպել նրան, բայց շատ մրգեր այո աճում են, օրինակ Սերկևիլ, թութ, տանց, խնձոր։ Ամեն դեպքում շատ երիտասարդներ արդեն շատ չեն տանջի, կիմանան Լիանային հանդիպելու համար որտեղ գնան։ Երրորդ մաս։ Ճիշտ ասած, ես կոմերցիոն նյութ եի այսքանով պատրաստել, շնորհակալություն ուշադրության համար։ Լիանան ստանդեղ մեն ուզում մնան մեր հերթադիտոնը։ Պրովոկացիա է։ Շնորհակալություն Լիանան։ Շնորհակալություն նայեցի։ Մրից շատ եմ, ես կարծում եմ հերթադիտոնն էլ բավականին տեղեկացված, թե նուրը ինչ օգտակար հատկություններ ունի եւ որ այն օգտագործել է միանշանակ առողջարար է։ Այո, սիրենք մեր նուրը, որովհետեւ մենք սիրում ենք, որովհետեւ այն գեղեցիկ է նաեւ մեր սեղանին ոչ միայն նուր միջքը, որպես նա դիտարկում։ Եվ վերջո հայկական սիմվոլ է հանդիսանում։ Այո։ Կրենք նրան վզնոցներ։ Լավ, ինձ թվում է շատ նրանը գովաբանեցի, հարգելի հեռուստատիտողներ, սիրեք այն, ինչը ձեզ դուր է գալիս, անգամ նուրը բաց օգտակար է, մենք դա իմացանք արդեն։ Հաջողություն քեզ, ասում ենք շնորհակալություն։ Հաջողություն, հաջողություն հարգելի հեռուստատիտողներ։ Շնորհակալություն ուշադրության համար Լիաննային, որ մեզ տրամադրեց ուշադիր լինելու հնարավորություն նրան նկատմամբ։ Հարգելի հեռուստատիտողներ, մնացեք մեզ հետ։Հարգելի հեռուստատիտող բարեկամներ, Բացենյակի եթերային աշխատանքը շարունակվում է, մենք սիրով ողջունում ենք ձեզ բոլորի, տեսնում եք, ես ուզում եմ իմ ուրախությունը կիսել, ես այս բոլորին արժանացա մի անգամից։ Այո, իսկ փաստորեն հարգելի հանցականներ, հարգելի հեռուստատիտողներ, ինձ շնորհվել է ձյուցազնա գիրք, որովհետև ես դիմանում եմ Բացենյակի երեք աղջիկին եւ հատկապես Անահիտին, այո, պատկերացնու եք ինչ մեծ հերոսություն է դրամային։ Եթե դա դու հերոսություն ես համարում, գիտես մեր հյուրին ինչքան հերոսություններ է գրանցում։ Սիրով ներկայացնեմ մեր հյուրին, մեր հյուրն է ռեկորդհակիր Աշոտ Սականյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ինչ փասեք։ Լավ, մերսի։ Դրամադրությունը միամսյակից հետո ինչպես է։ Կասեի շատ լավ, չեմ ողոքում։ Ծանր չտարար։ Չէ։ Լավ, ընկերուհի ունես։ Ունենք։ Հա։ Էդգար, ինչու ես մարդու անձնական ինձ հարցեր տալիս։ Ես նախապես արդեն ճշտել եի, կարող եմ հարցնել, թե ոչ Անահիտ ջան։ Իսկապես։ Դու այստեղ չես։ Այնքան բարի ես, ինձ թվում է, ասած ես այս ծուսանագրքից մեկը գտած, ուզում եմ Էդգարին նվիրել, որպեսզի մի քիչ-քիչ խոսի, որովհետև այսպես որ գնա անպայման ռեկորդ կսահմանի։ Կարող եք հենց հիմա նվիրել։ Այ, շնորհակալություն։ Պաշտոնական ներկայացուցիչ Աշոտ Սականյան։ Ռեկորդներ եւ ոչ սովորական ուժով հանդես եկող մարդիկ։ Երբ ես սկսեցիք նկատել ձեզ մոտ, որ կարողանում եք այնպիսի գործողություններ իրականացնել, որ ասենք ես ու Էդգարը հաստատ չեն կարողանա։ Այդ ամենը չէ, լրիվ պատահական ա եղել։ Անցած ես էլի մի անգամ էստեղ եղել եմ։ Էլի ասել եմ, որ մեր համակարգացի Նարեկ Հակոբյանը էլ ռեկորդակիր, ինքն է ինձ նշել, ուղղությունը տվել, որ փորձի ա։ Այդպես այդպես մի օր վեր եմ կացել, փորձել եմ, տեսել եմ ստացվել ա, որոշեցի այդպես շարունակել։ Չէ, բայց հատկապես зерքերով, ինքնին ժիմից նկատեցի, որ зерքերը միջի ուժը շատ է, թե։ Լավ, այս դեպքում եկեք հատիկ-հատիկ ներկայացնենք, հա։ Աշոտ Սականյանին տրվում է դյուցազնագիր առայն, որ նա կանգ зерքերին ատամներով պահած 32 կիլոգրամ կցագունդով անցել է 12 մետր 20.54 վայրկյան ժամանակահատվածում։ Շինվաճումը գրանցված է Հայաստանի Հանրապետության դյուցազնագիր գրքում։ Կանգ արձերքերին եւ 32 կիլոգրամ կցագունդ։ Ինչ դժվարություններ կա, ինչքան ժամանակ պահանջվեց, որ ձերքերի վրա այդպես կցագունդը կարողանաս փոխել։ Ես ասեմ, դե ես համարյա արդեն մոտ 14-15 տարի գիմնաստիկայում պարապում, այդտեղից հետ ամեն ինչը դուրս եկել։ Իսկ հենց այս 32 կիլոգրամ կցագունդով որ փորձել եմ, ընդամենը երևի մի 3-4 շաբաթ եմ պարապել։ Այդքան շատ ժամանակ չեմ ունեցել, որ ես պարապեմ։
Արհեսարակ ինչպես են ծնվում ռեկորդ ծահմաներում մտքերես, բայց ամեն առավոտ արթնանում ես, այսօր 1 ռեկորդ։ Այսօր ինչ գալյան է։ Հայ։ Դե չգիտեմ, ասես պայտա կարող եմ մտքումս ինչ-որ մի բան կա, պետք է անպայման փորձեմ, եթե ստացվում է, նոր խորանում եմ դրա մեջ։ Լավ, ընդհանրեն գնացինք, սա վերջը ինչ էր լինելու։ Վերջը չգիտեմ ինչ լինելու։ Մեր Գինեսին եմ պատրաստվում, նոր վերջը արդեն։ Գինեսին ինչու՞ դու վաղուց ես պատրաստ, ուղղակի իրանք չգիտեն դրես ֆորմատի բան ճշտել ես կա իրանք մոտ зерքերի քայլ։ Зерքերի քայլել կա, բայց ես գիրով ինչքան գիտեմ չկա, ես փորձել եմ։ Հատկապես Վարդնոցեի չնել, չէ՞, այդ բանը։ Կասկադը։ Այո, չէ, Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի ամբողջ այդ աստիճանները Աշոտը իջել է зерքերի, ապացուցում։ Այո, դուք դեր եք մասին անի։ Էդգար, ես հիմա խաղում եմ, այն ինչ որ պետք է խաղամ։ Ես չգիտեմ, հիմա փոփվել եմ, ես եմ դերասան, դու հաղորդավարուհի, հաղորդավար։ Նավաշոտ, այդ քայլի մասին խոսենք, հա, եւ ինչ ես արել։ Սատանի մայլեն քանդրբազ է զուգորդանա այդ ջա։ Ինչը։ Նա ուրեմն այդ ամեն ինչը տեղի ունեցել մարտի 23-ին Կիրակի օրը։ Այդտեղ ինձ նախորդ զանգել են, որ ես պատրաստվում եմ այդ օրվա համար։ Ես երկու ռեկորդ էի պատրաստել։ Առաջինը 62 աստիճան պետք է իջնեի ձերքի վրա քայլելով 16 կիլոգրամանոց գցագուտը անդամներով պահած։ Այդ ամբողջը իջել եմ։ Իսկ երկրորդն էլ այդ գլխավոր մուտքի մարզահամերգային համալիրի այդ աստիճանները, որը 184 հատ է, երկրորդ ռեկորդն էլ այդ եղևերևից մինչև ներքև իջել եմ։ Կարծում եմ մի օր կարելի է Աշոտը ինձ մեր կալցիումի գործ կան, ինքան շատ է իրոք կալցիում այդ ատամները պին դա։ Ինչ են ուտում ռեկորդակիրները։ Հենց հաճախ դան է ուզում տալ հարցին, ինչով ես ծնվում։ Հատուկ սենդակարգ ունես։ Չէ, հատուկ չունեմ։ Ինչ որ ուզում եմ այդ եմ ուտում։ Լավ, դա տալիս է ինձ դեմս անում։ Այդ դեպքում Արավոտյան նախաճաշի սենդակարգի մեջ, չափաբաժնի մեջ ինչ են ներառում ռեկորդակիրները։ Դե դա էլպես չգիտեմ։ Իմացենք ոչ մի տես հատուկ բան չկա։ Street workout-ի հետ համագործակցություն կա։ Ունեմ համագործակցություն։ Իրանց հետ էլի հանդես եմ եկել, միջոցառումներ են կարել։ Մի քանի անգամ իրանց հետ հանդես եմ եկել, Երևանում էլ այստեղ էլ եմ արել։ Սա շփման եզր ինչքանով ունի street workout-ի հետ։ Այդքան էլ չունի։ Ավելի շատ անգամ։ Դա մի այնպիսի ֆեդերացիա, ասոցիացիա, որ ընդհանրեն ներառում է ձեռքի վրա քայլը, թե դա ուղղակի կապ չունի ոչ մի սպորտաձևի հետ։ Սպորտաձևի հետ կապ ունի, մենակ գիմնաստիկայի հետ կապ ունի, ձեռքի վրա քայլել, այդտեղից է դուրս եկել։ Գիմնաստիկա սպորտից հետ ամեն ինչը դուրս եկել։ Իսկ հնարավոր է մեր հաջորդ օլիմպիական խաղերի ժամանակ դու ինչ-որ կերպ ներկայանաս։ Ընդհանրենք դե բնական է ձեռքի նման ձև չկա, բայց ընդհանրենք թեթև ատլետիկայի ինչ-որ մի ժանրով այսպես ասած հանդես գաս։ Չեմ կարող։ Որտեղ ձեռքերի գործոն այնտեղ շատ նայվ կա, չէ՞, այն չկա փայտն է, այսպեսի բանը կա, որ շատ շատ կարևոր է ձեռքերը։ Ինչ լավ ես նայել այս տարի օլիմպիական։ Չեմ կարող ասել, բայց լավ միտք տվեցի, կարելի է մտածել այդ ուղղությամբ։ Ես մտածում եմ, որ երրորդ անգամ բացենյակում հաստատ այդ ռեկորդը ես գալիս։ Հուսանք։ Մի օր եթե մի խոսքով մենք ներկայացուցիչ ունենանք, դու իմացի, որ այս մարդու պատճառով է անայի ջան։ Շատ լավ, շատ լավ, ես այնքան բարի եմ, որ հաշվի կառնեմ։ Այսօր կխնդրեի խոսեք նաև առհասարակ լավ, ռեկորդը սահմանվեց, գրանցվեց յուսազնագրքում, Հայաստանի ռեկորդների գրքում։ Ինչ է տալիս դա կոնկրետ, ինչ տվեց քեզ առաջին անգամ գրանցվելով հենց այս գրքում։ Մինչև այսօր այդ ամենը ինձ մենակ տվել է, որ մարդիկ ինձ ճանաչում են։ Արդեն շատ լավ են ճանաչում, թե կլինի Երևանում, թե մեր քաղաքում Վանաձորում։ Բոլորն էլ մենակ ճանաչել կարելի է ասել, ուրիշ ոչ մի բան դեռևս չի տվել։ Այդ ամեն ինչից, որ նշեցի ամսի 23-ին Երևանում այդ ռեկորդները որ տեղի ունեցավ, այդ օրը Սոս Պետրոսյան ինձ մոտիկացավ եւ իրա վիզիտ կեն տվեց ու խնդրեց, որ ես իրա մոտ ներկայանամ։ Ճանաչված լինելը ինչ է տալիս քեզ։ Բացային որ հաջողի զգացողություն է, ինչ որ հարց ոգնում է, ընդհանրեն գնում ես, ինչ որ հարցով մեկի մոտենում ես, մի պետական կարուս կամ, ահա դու Աշո ջան, այ դու ես քնթեմ արի կամ օք ինչ է տալիս դա։ Դե նոր նշեցի հաճելի է այդ ամեն ինչը։ Ու բոլորն էլ հարգում են։ Ասենք շատ դեպքեր ա եղել, ամենտեղ մտել եմ, դուրս եմ եկել, բոլոր ասում են, որ սպորտին կողմնակից ենք, հարգում ենք սպորտսմեններին, ու այդպես շարունակ։ Ես դες պատկերացնում ասում, եթե հանկարծ Աշոտը այնպեսին գերուի ունենա, որ էլի ընդունակ լինի ձեռքը վրա քայլել, դու կարող ես զրուցելով սիրելիս ասես Ստևանցուկ, բայց ոդկա քայլելով էլի գնում։ Ես խոստանում եմ նման դեպք կարձանագրենք հենց մեր եթերից։ Բայց ինքը սկսեց մտածել, հիմա արդեն ընկերուհուն պետք է վաղը։ Այս դեպքում արդեն ձեզ մաղթենք այդ մտածել հետ կապած հաջողություններ։ Կխնդրեի խոսել նաև մի ռեկորդի մասին, որը վերջերս նորից գրանցվեց, երբ ատամներով 900 տոննան
մեքենան կիլոգրամ 900 կիլոգրամ, այն ինչու տոննա, բայց իսկ մենք տոննային էլ կհասնես եւ ռեկորդ կսահմանվի։ Ձայնես որ կտրվում է, այսպես է։ Հա, կիլոգրամը տոննա է դառնում, այո։ Շատ մոտիկ է։ Մտարի ընդհանուր տարբերություն է։ Այո։ Կախված նաեւ դրա հետ կապված, ինչ կասես, դա ինչ ռեկորդ էր։ Մեքենա քաշելը ես 2-3 ամիս է ինչ պարապել եմ, որ Երևանում փորձել եմ անեմ։ Ճիշտն ասած, այնտեղ այդքան էլ հաջող չեմ արել այդ ռեկորդը։ Ոնցոր հիմա ուզում եմ այդ ամանը չի չեղել համար։ Այսինքն ինչի խանգարեց, որ ավելի հաջող սա։ Չգիտեմ, այնտեղ ոնցոր այդտեղ այդքան էլ հարդ չէր, շատ։ Այո, ես ասել եմ։ Մի քիչ։ Հիմա ուզում եմ այդ չեղել համար ու մեր մոտ այստեղ օրի ավելի բարձր ճոխացած կարելի ասել, այստեղ փորձեմ օրիգինալ ձևով։ Ու ոչ թե այդ մեկը, այլ նաև նշեմ, որ այդ նույնը, որ ես քաշել եմ, պետք ավելացնեմ 16 կիլոգրամանոց գցագունդը։ Ու այնպես ատամներով պահած ու մեքենան միաժամանակ երկուսը պետք է քաշա։ Հաշալի։ Դնացիք ինչպես են վերաբերվում, երբ առաջին ռեկորդը սահմանեցի, հետաքրքիր ինչ էին ասում։ Դենց հիմնականում բան չէին ասում։ Չեմ վախում, որ մի օր ատամներով տունը բնակարան է դնում։ Այլ ասենք տեղափոխվում։ Վախում են, ասում են մի անի, սենց, նենց, բայց դե եթե հարցը վերաբերում է սպորտին, ես պետք է պարտադիր անեմ։ Ես գիտեմ, որ նաև ուրիշ նախասիրություններ ունես, այսինքն ունեցել նախ այսպես հարցնեմ, նախասիրություններ կան, ես գիտեմ ուրիշ մասնագիտական դուղացություններ ունես, հստակ ենթադրենք ատամնա տեխնիկ է սովորել, չէ՞, նաև հատրական ինստիտուտում կասկադյորական, բայց բացի սանանդա դառնալը կա նախասիրություն, որ այսօր զբաղում է զուգահեռ։ Չէ, հիմնականում այսօր սրվադրությամբ չկա, մենակ սպորտի գծով եմ առաջարկվում։ Ատամնատեխնիկը կապ ունի ատամների քաշելու հետ, ասես։ Չէ, չի ասի, որ ունի։ Հնարավոր է մի օր այս ամեն ինչը մի կողմ գնա եւ առաջ քաշեն հենց դրանք, կասկադյորությունը, ատամնատեխնիկը։ Երկուսն էլ իրոք վատ գործ չեն։ Չեմ կարող ասել, բայց հնարավոր է։ Իսկ պատահել է հավերժանած նկարահանման։ Նկարանում արդեն մի անգամ եղել եմ։ Ինչ նկարահանում էր։ Համեր կար, ինչ որ անունը չեմ հիշում։ Հայաստանից էր։ Կլիպ աղել։ Չէ, հա, Երևանից է աղել։ Հա, փաստորեն տեսահոլով ակնում։ Առհասարակ դա արդեն եւս իր ընթացքն է ապահովում նաեւ հերթական հաջողությունների հետ կապված։ Ինչ առաջարկներ կան, որ միջև այժմ արվել են եւ արդյոք լինում են առաջարկներ, բացի այն, որ վերջերս Սոս Պետրոսյանին ստացել ես։ Ամենա ինձ առաջարկներ չեմ ունեցել, ամենավերջինը Սոս Պետրոսյանն է ինձ մոտիկացել, այդ առաջարկն ունեմ։ Հա, վաղը գնալու եմ իրա մոտ կանչել։ Ահա, հաջողություններ կմաղթենք։ Ընթերցանությունը ինչ որտեղ զբաղեցնակ կյանքում։ Ունենում ես ժամանակ, թե ունենում եմ։ Հա։ Դա այդքան շատ չէ։ Ավելի շատ մարզվում։ Ավելի շատ մարզվում եմ։ Առհասարակ որքան, եթե ասենք մարդը ինչ որ գեր բնական ուժերով ոշտված, չէ, բայց պարապում է ինչ-որ մարզաձևով, կոնկրետ կոպարական գիմնաստիկա։ Հնարավոր է նա ռեկորդներ սահմանել, թե մտածում ես, որ դա քո մեծ իվերուստ է եղել եւ ոչ թե աշխատասիրության արդյունք։ Ինչպես ես բացատրում։ Չեմ կարծում, որ այդ ամեն ինչը կա, չգիտեմ։ Չեմ կարող բացատրել այդ ամեն ինչը ասենց։ Ուհ։ Ուղղակի իմ պարապմունքների հաշվով ես կարողացել եմ ես ամեն ինչը անեմ։ Որքան ժամ ես տրամադրում պարապմունքներին ու սպորտին։ 2-ից 3 ժամ։ Ամեն օր։ Չէ, ամեն օր չէ, օրո մեջ։ Շաբաթական 3 պարապմունք եմ անում, որից մի օրը 2-ի 4-ի ուրբաթորը պարապմունքներ եմ անում, իսկ իրակի օրերը այդ մեքենա քաշելու պարապմունքն եմ հատուկ անում։ Ամեն դեպքում ես իմ հարցը կարծես մի քիչ sense անկյունում մնաց։ Կուզեմ ավելի իմանամ հստակ ի՞նչ տեսական կա առաջևում։ Ի՞նչ ես ուզում, ի՞նչ նպատակաուղացում։ Բացի այդ փոքրիկ խնդիրները, դա փոքրիկ խնդիրի համար որ ավտոմեքենան քաշես, ավելի առաջևում ինչ որ ավելի կոնկրետացնես սպորտաձևում մասնագիտանալու, ավելի մեծնես գաղափարներ չկան առաջևում։ Հիմա հիմնական նպատակը սենա, որ ես կարողանամ Գինես անցնեմ։ Գինեսում իմ թվարկված ռեկորդներից որը 4 հատ արդեն ունեմ։ Այդ 4 հատը միջազնագրքի։ Հա։ Ու այդ միջազնագրքի այդ 4 ռեկորդներից այդ 4-ն էլ ուզում եմ ուղարկեմ։ Հիմա հիմնական նպատակը ես էտե որ ես կարողանամ անցնել։ Այսինքն ինչ հիմա դեռ քալեր չի ձեռնարկվել Գինեսի հետ կապվելու։ Չէ, հիմա ուղարկել եմ, ոնց որ 2 հատը ես ուղարկել եմ, մեկը սխալ եմ ուղարկել, այդ չեղյալը համարվել, իսկ մյուսը Գինեսի հարևանին ես իմեյլին։ Բայց մյուսը երկրորդ ռեկորդին պատասխանն եմ սպասում։ Մրցակցություն կա ռեկորդներ ռեկորդակիրների մեջ, լորին ռեկորդակիրներով բավականին հայտնի է եւ շատ մարզիկներ ունենք եւ տղաներ, ովքեր հենց սպավում են եւ ոչ միայն տղաներ։ Մրցակցություն կա։
Ասենք, ի՞նչ ֆոնի վրա, ի՞նչ հարթակի վրա է դիտակ։ Գիտեմ, ասենք իմ մոտ հանդիպել է, ասել են, «Վայ, այնտեղ են էս անում, ես պետք է փորձեմ իրան անցնեմ» ու նկատել եմ, ասենք, կան երեխաներ, դաժե փոքր, այսօրվանից ասենք սկսում են, բարապում են, ասում են, ես պետք է իրան անցկենամ։ Հիմա բանը շատ է հանդիպել։ Դա ոգևորում է ավելի շատ, թե հնարավորություն է տալիս ուղղակի։ Հա, ամեն դեպքում ոգևորում է շատ, ավելի ես քեզ սենց լավ ես զգում էլի քեզ, որ սենց բան ես անում, ինչ որ մեկը ուզում է քեզ անցկենա, դու ցենց ոգևորված ասում ես, չէ, ես պետք է չթողամ անցկենա, էլի։ Հայաստանում ունես լուրջ մրցակիցներ։ Հայաստանում չունեմ մրցակից ընդհանրապես։ Միակն այո։ Միակն։ Միակը։ Այս ամեն ինչը հաշվում եմ առաջի անգամ աղնում, փորձում եմ մանգամ, շատ եմ փորձել, բայց չեմ կարողացել մինչև այսօր գտնել մրցակից։ Հրաշալի որ Լորին Վանհազորը տեսնես ինչ մարդիկ է տալիս, Սարիբեկ Մոսինյանը, Մեր Աշոտը Սականյան եւ ասում են շատ մարդիկ, այո։ Եվ շատ շատ արա։ Եվ Գա քոչերն, այո, անցիր առաջանալի չեն։ Կար։ Ինձ թվում է դու եւս մեկն ես, հա, ցասագիրների։ Եվ հաջորդ հարցը պետք է խղեմ, արդեն սպասելիքներ Գինեսի հետ կապված, ինչ կտային քեզ եւ արդյոք կա ցանկություն տեղափոխվել դեպքում, արդեն եթե Գինեսում գրանցվես ավելի մեծ հնարավորություններ կբացվի։ Դե տեղափոխվել ես Մոսկվա եմ ուզում տեղափոխվեմ, որովհետեւ 1998 թվականին Մոսկվայում 48 հարկանի շենք կա, ու այդ շենքի աստիճանները իջել են։ Ուհ։ Ուրեմն 15 հանգիստով կամ 16 հանգիստով իջել են։ Ու ես հետել եմ նպատակ դրել, որ տեղափոխվեմ Մոսկվա, չէ, հանգիստներով։ Ասենք ինքը իջնում է, եթե հենց իջնում է մի 10-15 վայրկյան։ Եթե ի նկատի ունեմ, արդեն իջել են, դա առավելությունը ո՞րն է, եթե դու էլ իջնես։ Չես ուզում գերազանցել, թե՞ ուզում։ Ես ուզում եմ գերազանցեմ իրան։ Դպաս։ Դա Գինեսի ռեկորդ է։ Ես հիմա ուզում եմ գերազանցել։ Ինչո՞ւ արծում։ Նա մտածում է, որ ինքը 12 հանգիստով պետք է քեզ գերազանցի։ Հիմա մտածում է, թե դու քանի հանգիստով կգերազանցես, ճիշտ։ Կներես, որ ես մեր հյուրին բացեցի քո գաղտնիքները, բայց ռեկորդները թող իմանան մարդ։ Այո, ես ավելի շատ ուզում էի լսել, ենթադրենք Աշոտը ինչ, քանի որ մեր հաղորդումը մոտ է մեր իրավարտին։ Ինչմես թե դու ճիշտ ինձ է դառնում։ Այո, Արմեն Չոյին ստիպեցի, որ անպայման իր սիրած եակին մի սիրո խոստովանություն անի։ Հիմա խնդրեմ Աշոտն էլ կարծեմ նա շատ հաճելի կլինի։ Կոնասել ես ու եմ քեզ սիրելիս։ Եվ այլն։ Չեմ ասի կփորձեմ, խոսք էլ չեմ տա, կփորձեմ հաջորդ անգամ։ Ձերքերը ինչ բան ունեն նրա համար։ Թեկուզ եմ այդպես ալը, բայց հաջորդ անգամ կփորձեմ իրեն էլ հետս բերել։ Եղավ, անպայման խոսենք։ Այս անգամ ես պետք է հաշվի առնեի, իսկ ընկերու հետ կապված, որ այս շարժումները եւ ձերքի վրա քայլել անպայման սովորեցրու, մի օր պետք կգա։ Սա մեզնից քեզ խորհուրդ է։ Շատ լավ։ Շնորհակալություն հրավերի չմերժելու եւ այսօր այստեղ գտնվելու համար։ Ինչ կմաղթեք առհասարակ լորեթիներին, կամ մարդկանց, ովքեր փորձում են հասնել հաջողությունների, պարապում են եւ ի վերջո մարզիկներին։ Ես բոլորին միանակ կմաղթեմ ամեն հարցում, ամեն գործում, բոլորին մաղթում եմ բարի ճանապարհ, հաջողություններ իրաց։ Շնորհակալություն։ Մենք էլ քեզ ենք մաղթում հաջողություններ, նորանոր ռեկորդներ, թող այս շարքը հաջորդ մեր եթերին, այսքան լինի, երբ որ Էդգարը հանի ցուցազնակ գիրներից որևէ մեկը, պակասությունը չերևա։ Լավ մաղթանք ես, չէ՞։ Այո, հրաշալի մարդ։ Շնորհակալություն եւ հաջողություն քեզ, հարգելի հեռուստատեսներ։ Այո, հարգելի հեռուստատեսներ, Վացենյակի եթերային աշխատանքը շարունակվում է եւ մեր հյուրներ Աշոտ Սականյանը, ով ռեկորդակիր է, եւ նոր մաղթանք նոր հաջողություններ, իսկ մնացեք Վացենյակի ինտերակտիվությամբ։ Հարգելի հեռուստատեսող բարեկամներ, ապրիլի 10-ի եթերային աշխատանքը Բացենյակում շարունակվում է, ու բոլորիդ մաղթում ենք բարձր տրամադրություն։ Եթե հենց նոր եք միացել, ձեզ տեղի կասեմ, որ Ֆորտունա Մարզանյանի եթերում դուք դիտում եք Բացենյակ, եւ ձեզ համար սիրով աշխատում են Բացենյակում Էդգարը եւ Անահիտը, եւ բոլորին իհարկե Էդգարը առավել սիրով ցանկանի նշել, այո։ Խղճի հանգամանքը գործում է ամենայնիվ այսօր քեզ մոտ։ Հարգելի հեռուստատեսողներ, եթե այս պայն նախաճաշում եք, թույլ տվեք ձեզ մաղթենք բարի ախորժակ Եվ հաճելի զգացողություններ, որովհետև երբ ճաշում ես ընտանիքի հետ ու հաճելի զգացողություններ չունենալ անհնար է։ Եվ պետք է անգամ ընտրելիս, նախաճաշելիս մի փորձ զգացողություններ գտնել եւ հաճելի վարքյաններ ապրել դրանով։ Այո, բայց կարծում եմ հաճելի զգացողությունները պետք է զուգակցվեն ոչ միայն հասցելուց, այլ յուրաքանչյուր բան անելուց։ Ամեն ինչի դեպքում հաճելի զգացողություն չխանգարող հանգամանք է։ Այո, եւ պետք է ամեն ինչ անել, որ այդ հաճելի զգացողությունները լինի։ Օրինակ, գիտնականները խորհուրդ են տալիս երեխաների հետ, հարգելի հեռուստատեսողներ, նրանց հետ միասին նախաճաշել, որովհետեւ այս պիսով փոքրիկները հնարավորություն ունեն ավելի շատ ուտել, այսինքն 200 գրամ ավելի են ուտում այն երեխաները, ովքեր իրենց ծնողների հետ են նախաճաշում։ Որովհետեւ մամաները շատ համեղ են պատրաստում։ Այո, ոչ միայն համեղ են պատրաստում, այլ նաեւ նրանք ամեն ինչ անում են, ջանում են, որպեսզի իրենց փոքրիկները ուտեն այդ
պատրաստած սննդից։ Իսկ որ ինքնահոսի է մատնում, արդեն երեխաները սկսում են գլուխ պահել։ Եվ բացի այդ, նրանք հաշվում են նստում իրեն ծնողների հետ եւ սովորում են էթիկա։ Այս պիսով արդեն Եթե իհարկե ծնողները էթիկա ունեն։ Ընդհանուր պայման կարծում եմ, եթե նրանք մտածում են, որ ընտանեկան գաղափարի հիմքեր ամրապնդելու համար պետք է իրենց երեխաների հետ ճաշի նստել, սեղան նստել, այսպես ասած, ուրեմն էթիկա հաստատ ունեն Էդգար ջան։ Այո։ Ես նաև ցանկանում եմ ես ուզում մի քիչ ութոտուկների մասին խոսել։ Ինչպիսի զուգորդող թեմաներ, հրաշալի է։ Ուտելուց էինք խոսում, հիմա խոսենք ուտելուց, բայց ինչ ուտելուց։ Ութոտնուկ ուտելուց։ Ուրեմն ԱՄՆ-ի քաղաքացին պատմել է, թե ինչպես է արձակուրդի ժամանակ ուտոտուկ բռնել, եւ հետո նրա նկարագրությունից պարզվել է, որ դա այնպիսի ուտոտուկ է, որ շատ հազվադեպ է հանդիպում Անայի ջան, եւ դրանից ընդհանրը կարողացել են բռնել ընդհանրը մի հատ։ Իսկ 49-ամյա ինժիներ մեխանիկ Լաբրոս Գիդրան Հունաստանում հանգստանում ծովից անհավանական հազվադեպ կենթ մի մեծ ութոտնուկ է հանել եւ նա որդու հետ է եղել եւ տալել երբ որ տալել մոտակա ռեստորան եւ խոհարին խնդրել են պատրաստել եւ գիտես ինչպես են նրան սպանել այնքան են քարերով տվել այստեղ խղճի հանգամանքը բացակալ է բացարձակապես այո այնքան քարերով են տվել խղճը ստիպված ինքնասպան է եղել եւ տալել են փաստորեն խոհարը տեսել է որ դա շատ հազվադեպ հանդիպող ութոտնուկ է եւ հրաժարվել է նրան մասնատել է պատրաստել նրանք ասեն հանգիստ կաց մենք կպատրաստենք եւ իրենք են այդ ութոտնուկը պատրաստել եւ կերել ասացի ինքնասպան եղել ինձ մոտ հարց ծակեց Էդգար ութոտնուկներ ինքնասպան եղել նրանք անդադ քարով են խփում չեր մեռնում ասեց մի խոսքով սրանք ինձ այնքան են տանջելու վերջ ինքնասպան եղավ ութոտնուկը խեղճ ութոտնուկ այո բայց աշխարհում խաղեր են իրականացվում նախ դա մահանալ սեփական մահով քան թե հայ հայ չէ մարդու ձեռքով գնա անգամ ութոտնուկներն են մարդկանցից վախենում եւ աշխարհի իսկապես դա ճիշտ է այդ փաստը որ ամեն ինչի հնարավոր է որ մարդիկ դիմեն անգամ ուտեն ութոտնուկ ստվոցին ոնց ութ բերան է ունեցել ես համոզված եմ չէ ութոտնուկը ութ բերա չէ չէ մարդը ինչու դե որ ութոտնուկ է կերել Հա, նայեք։ Սա երկրից այդ կապ չուներ, բայց ասացի, որ մեր Հարավատյան մարզանք։ Այ, այ այս պահին հասել ենք այս էջին, հարգելի հեռուստադիտողներ ջան, սիրով ներկայացնում ենք Հարավատյան մարզանք։ Մարզում ենք միասին։ Սիրելի հեռուստադիտողներ, եղանակները տակացավ եւ արդեն պահպաղակի ախորժակ է բացվում եւ հիմա ուզում ենք խոսել պահպաղակից, չգիտենք երբ եւ որտեղ է ստեղծվել, բայց գիտենք որ դեռ Ալեքսանդր Մակեդոնացու ժամանակ նա սարեստում էր հատապտուղները եւ մրգերը եւ անգամ ունեցել է ստրուկներ, ովքեր վազելով արա գնում եւ սարից սարուց էին բերում, որպեսզի այդ ամենը կարողանային ապահովել։ Նաեւ հայտնի է որ պահպաղակ եմ ուզում Միքի Չամպերյանայիդ։ 1325 թվականին ճանապարհորդ իտալացի Մարկո Պոլոն մի դեսերտի Բաղադատոմս բերեց Եվրոպա, որի սարեսման համար օգտագործում էին ոչ միայն սարուց եւ ձյուն, այլ նաեւ սելիտրա։ Հետաքրքիր է սելիտրավ պահպաղակ։ Այո։ Բավականին անհամ։ Հայելի հեռուստատեսող բարեկամներ, առաջին պահպաղակները պարզում են, որ մարտիկ սկսել են վաճառել թղթով։ Դա 19-րդ դարի վերջն էր եւ մարտիկ այն ժամանակ նաեւ պահպաղակները վաճառում էին ապսեներով եւ միայն քաշով։ Դե հիմա էլ կա կիլոգրամանոց պահպաղակներ, փաստորեն այս ավանդույթը վաղուց է եկել։ Բայց թղթով պահպաղակ թուղթը չեն ուտում։ Չեն ուտում։ Ես նոր պահպաղակի համիտ եմ։ Փորձել ես, լավ, փորձիր առանց թղթի ուտել, դես ինչ համեր է, Մանայի ջան։ Ես միշտ առանց թղթի եմ ուտում։ Իսկապես։ Ուրեմն ամենաշատ։ Ես դա չեմ ուտում, միշտ թղթով ես ուտում, դրա համար տարինակ թվացին պատասխան եք։ Այո։ Ուրեմն ամենաշատ պահպաղակը օգտագործվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ ամեն մի մարդու հասնում է մոտ 20 կիլոգրամ պատկերացեք պահպաղակ։ Ամեն մարդ տարեկան ուտում է 20 կիլոգրամ պահպաղակ։ Իսկ դու կոն պահպաղակ սիրում ես։ Այո։ Քեզ հետ չեմ, Արմինեի հետ եմ ով դիտում եմ ես։ Սիրում ես Արմինե ջան։ Ասեմ որ դու եւ իհարկե բոլոր նրանք, ովքեր սիրում են կոն պահպաղակ, պետք է ասեն ապրես ում Հարի Թաթոյանին, ով 1921 թվականին ի հայտ բերեց այս կոնը եւ պահպաղակները հենց արդեն վաճառքի եղան կոնի տեսքով նաեւ։ Ամենահայտնի պահպաղակային պահպաղակի համը վանիլային է եւ ամենաշատ օգտագործվող նրա վրա, այսպես ասած, համեմունքը, եթե կարելի ասել, այո, շոկոլադը եւ նաեւ հավելենք, որ 3 վարկյանը 1 պահպաղակի գնում ամբողջ աշխարհում։ Բայց խիղճ նաս Էդգար, հիմա մեր եւ օպերատորները եւ ռեժիսորը բոլորի սրտով պահպաղակ արձան։ Այո, նաեւ Անահիտ Քարամյան, որ հետեւում է ուշ-ուշով մեզ։ Այո, եւ բոլորին։ Հարգելի հեռուստատեսողներ, 2011 թվականին Կանադայում ցուցադրվեց աշխարհի ամենամեծ տորտ պահպաղակը։ Դրա պատրաստման համար պահանջվել է 9 տոննա պահպաղակ, 365 կիլոգրամ սառույց, 91 կիլոգրամ բիսկվիտի խմոր եւ 136 կիլոգրամ շոկոլադ։
Ամենից շատ պաղպաղակուտում են 5-ից 12 տարեկան երեխաները եւ 45-ից անց անձիկ։ Բայց ես ոչ մեկի մեջ չեմ մտնում։ Դրա համար դու ես թթով առասխտի սովորես ուտել, արդեն դու էլ կսկսես շատ ուտել, Անահիտ ջան։ Քան բարություն կա քեզ մոտ այսօր։ Հագելի հերսատողներդ կա ասոտ ասում։ Իդե պետք էր գիտես միակ կատնամթերքն է, որ ես ուտում եմ։ Ու դա պաղպաղակն է, այո։ Ես այս պայն մեծ հաճիկով կներկայացնեի գովազդ, որ ես այդ ընթացքում պաղպաղակ ուտեմ, բայց իրով ներկայացնում եմ պանդա բու, որ պաղպաղակ չուտեմ։ Հարգելի հեռուստատեսող բարեկամներ, այս պահին արդեն ծրագրի վերջին հատվածում ենք մենք գտնվում եւ իհարկե սիրով պետք է ներկայացնենք, թե այսօր պատմության մեջ ինչով է առանձնանում, չէ՞։ Այո, ինչով է առանձնանում։ Իսկ ինչ գիտես այսօրվա մասին, այսօր դիմադրության մասին գիտեմ, որի մասին դու կներկայացնես։ Այո, ապրիլի 10-ը այսօր, այսօր պատմության մեջ հայտնի է որպես դիմադրության շարժման միջազգային օր։ Դիմադրության շարժման լայն տարածում է գտել հատկապես ԽՍՀՄ-ում, Ֆրանսիայում, Իտալիայում, Լեհաստանում, Հարավսլավիայում, Բուլղարիայում եւ այլ երկրներում։ Որոշ երկրներում դիմադրության շարժումը վերաճել է ազգային ազատագրական պայքարի։ Առաջացել է երկրորդ աշխարհամարտի տարիներին ֆաշիստների դեմ պայքարող ժողովրդական շարժման հետևանքով։ Այո։ Նաև այսօր հակառակորդական է Ժիգուլի հետ կապված 1980 թվականին թողարկվեց առաջին Ժիգուլի ավտոմեքենան ՎԱԶ-2101-ը։ Իսկ 1982 թվականին Տիտանիկ հայտի նավը սկսեց իր ճանապարհորդությունը։ Իդեպ Տիտանիկի նավապետը ասել էր, մենք այնպիսի մի հզոր նավ ենք կառուցել, որ անգամ աստված չի կարող նրան կորցնել, բայց տեսենք ինչ եղավ Տիտանիկի հետ։ Ես սիրում եմ այդ ֆիլմը, Էդգար։ Ոչ մի բացասական կարծիք չեմ պատրաստվում լսել։ Եվ ինձ հատկապես դուր է գալիս այն, այսպես ասած, աֆորիզմ դարձած միտքը, որ ասում են՝ մի նայեք ձեր ոչ այնքան հմտություններին մասնագիտական, որովհետև Նոյի տապանը կառուցվեց սիրողական մարդու կողմից, իսկ Տիտանիկը մասնագետների կողմից։ Ինչևէ, հիշենք եւս մեկ անգամ, որ այո, 1912 թվականին Տիտանիկը հայտնի նավը սկսեց իր ճանապարհորդությունը հենց այսօրվանի, չէ՞։ Այո։ Այո։ Հայերի հարստատիտող բարեկամներ, թող այսօրվանից ձեր կյանքում իհայտական յուրաքանչյուր մտքի ու գաղափարի շուրջ տարվող ամենակարճ ճանապարհները, եւ դուք հավատացեք, որ յուրաքանչյուր նախաձեռնությամբ կարող է փսակվել հաջողությամբ, եթե դուք հավատով ու սիրով եք լցված նրա նկատմամբ։ Եվ իմ վերջին խորհրդի հետ կապված ես ցանկանում շարունակել, որ այդքան մի շատ կենտրոնացեք ձեր ընտունակությունների, այսպես ասած, կարծատիպերի, ձեր ընտունակությունների մասին, կարծատիպերի մասին, որովհետև գուցե դուք ունեք այնքան շատ հնարավորություններ, որ իրականում չգիտեք, որովհետև հենց ընդհանրենք պետք չէ ոչ մի բանի արժեք կանգնել, այո։ Այո, ես ուզում եմ քո այսպես շարժումները հասկանալ։ Որքի՞ չեմ սան ուզում ասել, Անահիտ ջան։ Կասեմ, բայց արի եթերը փակենք նոր, հա։ Այո, եթերը։ Հարգելի հեռուստատեսողներ ջան, սիրելի տիկնիկ եւ պարունակ շնորհակալություն ուշադրության համար, շնորհակալություն, որ բացենյակում եք, հավատացեք, որ կյանքը գեղեցիկ է, երբ առավոտները դիմավորվում են լավատեսությամբ եւ իհարկե հույսի, հավատի ու սիրո ներդաշնակությամբ։ Հիշեք յուրաքանչյուր առավոտվա եւ 9:20-ի մասին։ Եղեք այսօր խղճառատ, ուրախառատ, բարյառատ եւ առատ ամեն մի դրական էմոցիաներով։ Ու ես էլ գնամ պաղպաղակ գնելու։ Շնորհակալություն ուշադրության համար։ Կհանդիպենք եթերում։ Հարգելի հեռուստատեսողներ, մնացեք ֆորտունա մարզայինի հետ եւ մենք կհանդիպենք եթերում արդեն երբ հանդիպենք։ Հաջողություն։ Հաջողություն ձեզ։